Ողջունում եմ ֆուտբոլասերներին։ Պրո ֆուտբոլը ռետրոյի Անդրանիկ թողարկումն է, որի շրջանակներում մենք հյուրընկալելու ենք ինչպես խորհրդային ժամանակահատվածի, այնպես էլ արդեն Հայաստանի Հանրապետության նորանկախ այս ժամանակահատվածում իրենց ուրույն դերակատարություն ունեցող ֆուտբոլային աշխարհի հայտնի ներկայացուցիչներին, հայտի դեմքերին, և այս անգամ մենք հյուրընկալել ենք հայկական ֆուտբոլի բոլոր ժամանակների լավագույն ներկայացուցիչներից մեկին, ամենալեգենդար անձնավորություններից մեկին, միջազգային կարգի սպորտի վարպետ, սպորտի վաստակավոր վարպետ Սերգեյ Բոնդարենկոին։ Պարոն Բոնդարենկո, ողջունում եմ, շնորհակալություն եմ հայտնում ձեզ մեր ժամանակ հատկացնելու և մեզ հյուրընկալվելու համար։ Նաև առաջ շնորհակալություն հրավիրի համար, իմ բարևներս իմ սիրած, իմ հարգած հայ ժողովրդին, հանդիսատեսին, որ մեր կողքն են միշտ եղել։ Շնորհակալ եմ, ապրել եմ ու ապրում եմ հայկական ֆուտբոլի մեջ ու հայ ազգի կողքը։ Ու ամենակարևորը, որ շատ լավ տեսք ունեք, առույգ եք։ Ուղղակի ես իմ ձևը գիտեմ, ես քիչ եմ ուտում, ոտով շատ եմ սիրում մանգալ։ Միացյալ Նահանգներում եմ ապրել երկար տարիներ, այնտեղ ոտով չես կարող մանգաս, այնտեղ շատ մեծաքաղաքները, ամշոկա շատ մեքենա, բայց Հայաստան գալիս եմ զուգծով ու իմ համար ամենա երջանկությունն է, որ Հայաստանում ես կարող եմ մանգիս, որ ժամին ուզեմ մանգամ, դուս կամ կնոջս հետ։ Պարոն Բոնդարենկո, ձեր մասն էլ ամեն ինչ ասվել է, բոլորը գիտեն, բայց ուզում եմ յուրովի ներկացի ու եւ եկեք սկսենք ամենասկզբից 1948 թվականի նոյեմբերի 9-ին լույս աշխարհ եկաք Սումի քաղաքում, Ուկրաինայում եւ 4 տարեկան հասակում ինչն էր պատճառը, որ ընտանիքի հետ արդեն Հայաստանն էիք։ Պապաս մամաս բաժանվեցին, պապան մնացին Ուկրաինա, մաման եկավ ցեղ, որտեվ իրանք այն 5 կազակական գերդաստաններից ցեղերից էին։ Սովը, որ Ռուսաստանում սով էր, Կավկազը իջան, Կավկազում բարեկամ ունեին, ես թեթև էլի։ Մամայիս խոսքերով էլի, էլ կյանքում ոչ մի տեղ չէր էտա։ Հայ ազգի հետ շփողը, սիրողը կյանքում չի կարա բաժանվի։ Չսիրողը, որտեղ ասես, հետա իր համար մեկը մենակ, որտեղ հաց ընդեկած, բայց մերը տենց էր։ Այժմ մամայիս խոսքը ես կներեք, պտի ասեմ էլի, մանալուց առաջ ասեց սինո, կուդա տի մենյա պրիվյոս։ Ասեց խես բերենձի Ամերիկա։ Ինքը Հայաստանում մասիվում էր ապրում, հարևաններ էր շփել, բրինձա, շաքարապանա, գիտես, սարուրյան։ Իսկ այնտեղ ոչ մեկ էլ շփվել չկա։ Ճակատագիրը ոնց կերվում է, ճակատագիրը դեթում է։ Չնայած ես արժանի չէի, ես ու չեմ ասում, որ ես այդ 25 տարի, 27 տարին, որ ես գնացել եմ, ես միասեր եմ։ Իմ կյանքի մեջ չենց բաները կա, չոտքի են սենց, ամուսնության 50-ամյակը։ 50 տարի կնոջս հետ ես ապրում եմ, ես իրա ցավը տանեմ Օֆելիայի, Հայկին, Բարիկին, կամեցող կին, երեխա սիրող կին, էնի է, որ ես շատ ժամանակ միշտ բարի եմ նայելի, կինս էլ չի, որ ես տենում եմ ընտանիքում ես ձևի մտնելորդ կա, ես ծաղկում եմ, իրա վերաբերմունքը երեխեքի հանդեպ, ամեն օր տելևիզորով, ասեմ հեռախոսով խոսահայտները, մեծս աղջիկս է, Մարինան, տղես մի քիչ փուճուր է իրանից 6 տարի, Արա, անունը Արա, Արա գեղեցիկ, բայց ինքը Արա Բանդարենկոն է, իրար հետ բռնում է, էլի Արա գեղեցիկն ու Բանդարենկոն բռնում է իրար։ Պարոն Բոնդարենկո, 26 տարի Միացյալ Նահանգներում ապրելուց հետո, երբ վերադարձաք Հայաստան, դուք գտաք ձեր քաղաքը, այնպես ոնց որ դուք թողե գնացել եք, թե լրիվ արդեն այլ կարգեր, այլ բարքեր էր։ Չէ, հավատացեք, ես ոչ մի բան չեմ կորցրի, ես գնալուց ես արդեն հենց առաջի գրին քարտը ստացա, ես արդեն Հայաստան էի։ Այնտեղ Ford Mercedes-ը տես մի հատ ակում կա, իրանց հետ եկա, դրանից հետո ան Իշտոյան Լևոնի Ամերիկայում արմեսա Լովիկի 50-ամյակներ 97-ին, 98-ին իմ 50-ամյակներ։ Հրավերով ստեղ էին գալիս, հետո Նիկիտա Պալես Սիմոնյան 75-ամյակը ստեղ էինք, հետո մեր 30-ամյակը ստեղ էինք, Հրազդան գյուղում Կուբոկի արձանի եկա արձաներ սարքե, հետո 2 տարի հետո մեր ղեկավարության պանով ինքը էլի կարծել ընդ է, հրապարակը կոչցին առատ 73-ի անվան։ Ելի տես մեզ բանկի հետ նվիրատվություն բան ամեն ինչը, շնորհակալ եմ ասում, որ ես սենց հոյակապ մարդկանց կողքը եղել եմ։ Դուք սովորել եք Ադոնցի փողոցում գտնվող 77 համարի միջնակարգ դպրոցում,
չարաճը չի փոքրիկ է եղել։ Չի հավատացեք, հիմի ինձի կլսեն աստատ իմ դասընկերները, իմ հայատի աբրաս տղակը չնացաղ մեծ են մի կարող։ Մենք մի թաղամաս ենք, ավրում ֆինսկի դոմինգներ էին ասում էտի, դեպրոցին կպած էր էտի, երկրորդ հիվանդանոցի կողքը, այդ թաղամասում 15 տղա ենք մնում, կռվարար պտի չել էր, էտի այդ ընկերները բանով որից մենք դեպրոցի մոտ էին, մնացածը որ տենում ենք, գիտեն, այս տղեկի հետ պեջի մանա խոսան էլի, մի հոգի չէ, երիք հոգի չէ, որ 15 հոգի, էտի արդեն մի հատ ոնց որ խումբն էր, բայց կռվարը չեմ մանում խի, պտի կռվեր, տղա էր, ինչ որ մի բան գտնվում էր, կռվեր աներ, որ ցույց տայ, որ դու տղա ես, էլ սիրած աղջիկ կա դասարան, պա մոտակլորանաս, ինչ որ ցույց տաս, որ դու բանես սորուկ էինք ավքում տերն փողոցում վեկալում եք, որ այն տղամարդ ենք էլի ազում բան էինք անում, ամեն ինչ ընդունել ենք, ցոգոլ ենք, գողացե, պոպոկ ենք, գողացե, հաղող ենք, գողացե, ինչ ասես այն ջայլության մեջ, դաժե մեզ մարդիկ էին, մեզի խրատ էին տալի, ասում է տղա ջան, ով ցոգոլ չի, գողացի, տղա չի, մեծի խոսքը մենք ընդունում ենք, որտեղ հավատում ենք, մեծը կյանքում մեզի սուտ բան չէր ասի, այդպես փորձում ենք էլի։ Իսկ ինչպես բռնեցիք ֆուտբոլային ուղին, ով օգնեց կամ երբ որոշեցիք, որ պետք է ֆուտբոլով զբաղվեք։ Օգնելը գիտեք ոնց, փողոցը, փողոցում բան կա, բան է, ժամանակ ինչ էլ մեր առիթ էր, դնենք, հաղայինք, հետո կամաց կամաց սկսեցինք տելևիզորից, ես իմինչից չեմ անում, որտից լսում էինք, թերթերում էինք, տեսնենք, որ մայքի վրա բանակերեմ գրում էինք, զբորն է կոմանդը դոմիկը, վելի ՍԿԴ, եթե մենք կոնդ, 96-ով, 94 տանը մենք մեզի տպում էին, ոչ թե պեդերով պանով, ճլտ, որտեղ աբիդներ էլի, քանակ հեր էինք եթեմ, զեյթուն էինք եթեմ, ու դպրոցի հաղեր էինք հաղմ, ես 7-րդ դասարանից, կամ մեր դասարանում մենակ ես ֆուտբոլիստ էլի, մնացածը ֆիզիկոս, բանը տենց քարքի տղեկ էին, լավ սովորող էին էլի, ինձի դասխեկս ասում էր, գնա ֆուտբոլ աղա, ասենք չխանգարես էլի դասը, ես լուսամուտից տենում էին, սեր ունիս է, չեմ անում, որտեղ ինչը լմեր, ես ֆուտբոլի մասնակցում էի, Հայաստանի մեջ, ասենք ես մեծ լումա սուտ չասեմ, մամասուն ունեցավ, Շիվանձադե, ես 77 դպրոցը որտեղ, Շիվանձադե ներքև էին, վաղ տրանվա հազվեր է թմբյատ, 3 կոպեկ բան ինքը հետս իշտեմ էր, ինձի թողում էր այդեղ, ես պարի առաջի մարզիճս է դպրոցում, Դեդեյան էր եղել, տեսեք, այդ կամ մարզիճը մանցել, բայց այդ մարդունը 100-ը հետո Մաթոս Մկրճանն եղավ, արդեն 26-ի շրջանի զբորնի, հետո Չալիկյանի մոտ սկսեցի պարապելը, հետո արդեն Սերգեյ Զատիկյանն էլ արդեն միացավ, բայց ամենաստիճանն էր ինչ կար ֆուտբոլում, հայկական ֆուտբոլի մեջ, դրեց ես զբորնը Արմենիայի, թիվաբակն է, երկրորդ զբորնը Արմենիայի, էդի տարիքային գալիս ես 7-րդ թիմին, հետո կամ դուբել կամ թողում են ֆուտբոլը, տենց է, ուրիշ վարիանտ չկա, հետո պերվ զբորնը Արմենիայի, արդեն գնացինք Սպարտակիա դժկոլիկով Բելարուսիա, այնտեղ ինչ որ հաջող խաղացինք, եկանք այդ թիմի կորիզի վրա, Արաքս Երևան կլազբե բացեցին, Արաքս Երևանում տղեկ կային ոնը մենի մեզ էլ մի 6 հոգու միացրին իրար, 4 ամիս հաղացի, դեմ վաղ հարցակվող է աղանդ ես սպանուվ էլի, ազարդ է, դե չեմ ասի, 7-8 հատ գոլ էի խփել, ինչ կան նիշում եմ, մեկ էլ եկան ասին, Սյոման ադմինիստրատոր իսրայելյան Սյոման, եկավ ասեց Սերգեյ ջան, Վաղը Ֆալյանն ասել է, որ գաս փոխարինո դուբլի տրինովկի, ոտերս թուլացավ, կտկտոս, մտպտոս, ափսոսել եմ, խեմ ծանվի արև, Ֆալյանի վախում է ապել, հեռուս տենեմ, չէի մանում ստադիոնը, այդպես ես գնացի, Ֆալյանն ասեց ֆորմա տվեք, ֆորմա հակա, պարապեցի, 2 աղ հետո չեմ հիշում, Երևանում հաղացին, գնացինք Թիվլիս 5-0 տարվան, Դատունաշվիլի կար, մի հատ 5 գոլ խփեց մեզի, ինքն էլ իրանց ռեկորդսմենների մեջ գնաց, Ֆալյանը թիմից հեռացրեց ինչ-որ պատճառներով Հովյան Սարգսին, որ հայազգի կուրքն էր այդ ժամանակ, Մանթալյա Նոնիկին կենտրոնակով պաշտպանին, մեկ է Ռաֆայել Մաթևոսյանին, դարբասապային։ Մի քիչ առաջ նշեցիք ձեր առաջին գոլը Կայրաթին, բայց կարծում եմ, որ ամենապատմականը դա չի, չէ՞, ամենահիշարժան, ամենապատմականը Թբիլիսիում Դինամոյին 40 մետր հեռավորությունից Կոտե Մախարաձեի մեկնաբանությամբ ռեպորտաժն են, նույնիսկ շատերը լսել են, հիշում են Բոնդարենկո վատո գոլ 40 մետր հեռավորությունից։ Այդ իրականություն է եղել, դա չեմ կարա թաքցնել, որտեղ այդի
իրոք եղել է, ես եմ եղել դա, որտեղ ես ու Զանազանյան ընդհանրապես ողորմածիկ թիմից ավակել ենք։ Մենք պարապմունքից հետո, իշքան ծանր պարապմունքն էր, մենք ուդարի վրա ենք պարապմունք, կիսապաշտպանը առաջ չէ, հնամանամատի ես ընդհանրապես հետևի կիսապաշտպանի ապորն է, հենց 1-0 էլ եմ, ես արդեն ցենտրից այն չէի դեմ, ընդենց էին կանեմ, որ ես պահում էի էլի, ոնց որ հաշվի համար ես մնում էստեղ էլի, դաժե կարելի էլի, որ ասում եմ ողորմի լեզուս ֆռումը, կավալենք շուրիկ, ասում եմ Սեգո ջան, թող մենք էլ աղանք էլի, չէի թողում, երեսիս ուդար կանեին, չէի թող էլի, որ էդ հաշ, թե Ալյոշն էլ հսկա մի հատ վրատար, ես իրականում ասեմ, ոնց ինչ ձևի ասեմ, շատ բաներ կա, որ իմենը կամանդա այդ տղեկի վերաբերմունքը մեկը մեկին, ֆուտբոլին նվիրված է ընկելի, ամեն մեկը ինչ թույլ թե ուներ, թեթև ինքն էր իմանան։ Հովան էդ կանենք 40 մետրանոց պասեր կանենք, ավալենք ոն 60 մետրի վրա պաս կանել, որ ասենք, կներեք մի հատ մեջ բերում կլի, էդ մեծ Մարկարովի մասինը, իր 100-րդ գոլը խփած էր Ազնա ստադիում։ Խաղի մոտ մի 15 րոպե մնեն, դրանք շտուգանային սխփին 2-2 հավասարվավ, ժողովուրդը սկսեց նեղվել էլի, արա հաղը նիչային է, հաղը ծախում են, նիչային, վաղտես բաներ չկար, բայց 2-2-2-0 տանում ենք, 2 աշտարավ խպին, 2-2 էլ պրոստեր, լավ ստացավ է շտարավտերը, ոյակապ կոլ խպին, հիմինի ժողորդի դժգովությունը, դե մեզ էլ սենց աչոքները պետք էր, ինչ պաղտագուրին աչոք թողես, ուրեմն կավալենքոն, համ կուբոքին արեցի մեկը գամ էտի, 40 մետր երկակ պասվորուն էր, Անդրեասյանն ու Ղազարյանը 140 հետ արագությունն եմ ասում, գնացին Մարկարևի մոտ տուգանային, ես կենտրոնական կողմ, գնացի ձախ կողմը, Ղազարյան Կոլայի կողմը, ես աշլիկ եմ, բայց ձախ կողմը, այտենց լավ, այդ 60 մետրանոց պատը, որ ասում եք քթի ծերին է պասելի, դոշտի դոշիս, ու պրաստրել ձախ ոտով, ես ձախով ավելի ճիշտ է խփում, աչով ավելի ուժեղ է խփում, էլի, ձախով ցույցը հետ ալի աչով կպցնում, էլի, Մարկարևը լաստիշկա կսվավ խպեց, 3-2 համ ժողորդ հանք ստացավ, մենք էլ բանի մեջ է ձիկի հետ 100-րդ գոլ էլ էտ իր համար լիշնի դաստիջեն էր, որտև ինքը իրոք մեծագույն ֆուտբոլիստներից մեկն էր էլի։ Իհարկե կամանդում ոնց ասեմ քեզի, որ մեկ-մեկ ասում են լավագույնն ասա Մարտիրոսյան Սուրիկը, ողորմածի 20-ասար Գևորքյանը չլեին, ինչ կլեր, Բլախինը 6-ադ գոլ կխփեր, Մեսրոպյան Նորիկը չլեր, Գուցայևը 4-ադ գոլ կխփեր, էլ հաշվի մասին, ամեն մեկը, Արմեն Սարգսյան, Զանազանյան, Անդրեասյան, Իշտոյան, որ 6 հոգու կարար փռեր առասպանի, առասպանի, ժողովուրդը ճղայնանում էր, իսկ մենք անենց էինք ուրախանում, ես ու Հովանը, որ Ռաբաճակ ենք, Լյովիկը, որ դրանց փռում էր, մենք հանգստանում էինք էլի, որտև այդ Կիսլարոդի Գալատանյա գալ, Աշկերտա շարիկներ է գալի, ժամուկես վարոտից վարոտ պտեթաս, այդ իքու գործնա, դրա համար, որ լսում եմ, ասում եմ, տղաները հոգնած էին, այդ ֆուտբոլից են հոգնած, այդ կարող է շինի գործանում աշխատել են, եկե ֆուտբոլ են աղում։ Պարապի տղա ջան, ես ու Զանազանյանը կարանք ես հաղը պրսեն, մյուս հաղը աղայինք։ Այդ կան նվիրյալ ֆուտբոլին, պտի նվիրյալ եմ ես, ոչ թե ֆուտբոլում լես քեզի հոբիլի կամբան։ Ինչ ասես, ծովապներում Սանգեկը կապում էր են Գլեբովը, որ ասում են Գեստապո, Գլեբովը մի հատ խելոք հանգիստ մարդ է, Սանգեկը քաշում են այն պարաներով, Սանկա, ծովապում ավազի վրա, երկուսով նստում ենք, մեկը պետք է քաշի տանի ես երկուսին, էլի։ Մկաները զատո, երկատ էր դառնում։ Բայց մենք չենք փախնում, ասենք, լավ, բան չկա, էլի, դու ինչի սենս էլի։ Հակառակը ամեն ինչ անում ենք, որ էդի ու ռեզուլտատը ցույց տվեց, էլի։ Կարևոր գորել է, որ ասեմ, Կավալենկոյի այդ 40 մետրանոց պասը, Անդրեասյանն էլի կենտրոնում է հայտնվում, էդի գաղտնիք չեղավ ձեզ իմ ասած, դրախի Անդրեասյանը ասել լավ թռում է, Բավարիայի նույն ձևի խփեց, դեկեմբերը ձեզ կան բարձր թռավ, գլխով խփեց, Բավարիան առաջի պարտությունը 4 տարվա մեջ Երևանում եղավ, Բավարիա 8 հոկի չեմպիոն միրտաղ է, աշխարհի չեմպիոն էր, անունները, տեսները, մայկեկը տվին, Վատիկանում 7 էր գալի։ Իսկ Արարատը Բավարիային անցնելու շանս ուներ։ Էդի ես փորձում եմ տղայի մեջ ճիշտ ասեմ, Աստվածը չթողեց։ Անդեմ մենք 2-0 տարվանք, Ալյոշի ամենածանր հաղն եղավ։ Արտակարգ հաղաց 80 րոպեն, մի հատ պատաճ եղավ, ինքը գնաց վիխդի, սրեսկա էր, ոտին լավ չէր կպեք,
ոնց էլ փռած գնդակը մտա վարուտի մեջ փուստո էլի որ տեղում կայնացել էր կարա դոշով կայնացներ բայց ինքը գնաց հաշվելու որ այդ պատճառը ոտին չկապավ հետ էր շվեցիայի կապիտան կամադե Տորստեսոն պատճը գոլ մտավ երկրորդեն արդեն շոկի նման ոնց ալը որ 80 րոպե իրան սպահել էս արա չէ իմանը ոնց բանանային ճար չկար էլի որ վարոտների մոմենտները լեմել հեմ յուլերը խփում էր բանալը շճակուտով ադպիտեր անեն ոնց որ մի խանգարին ձելի բայց երկրորդն է խփինալը շվոնը ոտով կանացներ ձեսավ պարկի միջով պարկա թեպի տակից անցավ 2-0 հաղից հետո բեկենվայր եկել էր հյուրանոց ցնդելիկ է բեկենվայր այդ մի հատ անունն է որ հիմի այս թազեկյանունները իր տարոսիկի ռեզինը չարժեն մեծ ֆուտբոլիստ միակ ֆուտբոլիստ որ հարուստ ընտանիքից ա եղել այս ցեխերի մեջ բաներ մեջ ոնց էր պարապում տեներ կասեմ ֆուտբոլիստ ա ինքը ֆուտբոլ ա սիրում ինքը ամեն ինչ ա տանում էր ինչի համար էր եկել ինքը մարզիչ է որը որ համ բավարիայի մարզիչ էր համ գերմանիայից բռնի նույն մարզիչն էր հետնել մի հատ շեք տղեն բե դու մի աս այդ յուգասլավիայի զորրի կապիտան կամանդա ջայիչ զապաս նստածը ասես տղեք ես չհասկացանք տեսեք ինչ ա արցան ես ջայիչին բերել եմ որ թարգմանի մի քիչ ռուսերեն կմ բայց չեմ անում խեց լեզու ձեռու մոտով մենք ավելի լավ ենք հասկանում կամ սա ասես որ կրեի քիչ 20-ից ի 100 այդ փող էլի վալյուտնի 100 այդ փող ասում ի՞նչ կարնեք չհասկսա վերգի 100 ինչա մենք ասենք էս գիտենք 100 գծեցիր գնաց էլի բայց 100 ինչա ասի մամայի մի հատ շալ կարնեի Մերկոտ ես իմի շուր տենց նասկի բան կարներ մեկ է զարժիկալկա կամ բան գրի որ շուրը տալ է աղջիկը տակ լորանում է բան էլի է բերում ենք այդտեղ ընկերներին ենք տալիս սուվենիր էլի եկե շուր եկավ ասեց ջայիչին ասեց մարկո էր ջարկո էր ովշեմ ջայիչ ասեմ ասես դու ի՞նչ կան ստացար հա մի ջալոտ ասեմ մալբորոն դրած էր սեղանին մալբորո սիգարետը զարժիկալկով որ ինքը պաշտից եկալ է սիգարետը մարզիչը վեկացավ զարգալքին կպցեց ինքը կպցեց դեմնել 3 լիտրանոց պիվա է դրած պատկերացնում մենք մեկնում եկես պապիրոս կպցնեիք մարզիչը մեզի զարգալքը կպցներ մեզի կավալդով կխփեին բայց ասես մարկո ի՞նչ կան դու ստացար այս հաղից հետո մարկոն դաշ չի մտե զապասը մնացել աս բորնի յուգասլավի բանը բայց զապասը մնացել դաշ չի մտե բայց եկել էսի ասես Ֆրանս է դի պրոֆեսիոնալ իրանցուներ արա ասեց արա Բեկենբայերն է Ֆրանսնա քեզ արսում ի՞նչ պրոֆեսիոնալ ի՞նչ բան արա հարց տղեկին ասես կա ասում եմ մի հատ չեք տվեցին գնացի սպիտակ Մերսեդես առա ուղարկեցի աղբորս ուսես լեռությունը Բեկենբայերն չեմ անում ի՞նչ բան երևի ին բան տեսավ ասես մենք կոմանդից անեն այսպես մի հատ ծերով մի հատ բարև տամ դաշտում ուրի շատ պատերազմ ենք իրար էլի բայց հաղից հետո նորմալ Երևի ինքը այդ բանը զգաց, որ ես առաջին եկա, հետո Զանազանյան ու Կավալենկոն, տես ինչ տղեկ եկան հետս։ Ասաց, հա, ասի մի հատ բան ասեմ, էլի ասի եկալ եք ընձել, էլի, ձեր մոտ զապաս։ Ընկերների սաղին Մերսեդես բան արեմ ուղարկեմ, էլի։ Դաշ չի մտի ապեր Մերսեդես ա ստացեց, հա վտան են։ Մեր չարչարյանքը, մեր ջարդու խորթարածը, հեքիաթներ շատ պատմեն։ Արիրատին գիտես ինչ էր նա, ես դեմն էդ նստած եմ։ Չեմ էլ ուզում այդ հարցերին գա։ Ինչ որ կար, մենակ ժողովրդի 90%-ը ժողովրդի ցավը տանեմ, հայ ժողովրդի հանդիսատեսին, այն որ Ռազդանից մի բարկյան պակաս չէին ելել, որ Ռազդանում պարում էին, այդ մեն տունը համերաշք, ոչ մի ղալմաղալ, ոչ մի, որտեղ որ տարվում ես ամենտեղ հիմնարկում տունը, վեճեր էր սկսվում, էլի։ Այդտենց ժողովուրդը պանշկոտ դարավ, բայց իրաց ներկայությունը ցավը տան է որ նայում ենք այս ժողովրդիները որ 5 գլուխ ավել են կարում ի՞նչ կան գիտենք ված չգիտենք ասենք ես հաղան պատի իմանալ որ Կիրինի տանես Թիվիզին տանես 4-0 դա հանակի չէր զորնը եվրոպայի կոմանդներ էին Ուկրաինան 5-6 կոմանդ ուներ Դնեպր Զարյա Կարպատի Չեռնամուրենց Շախտյոր Դանեսկ Սպարտակ Մոսկվան 5 հատ ուներ դեսի 17 կոմանդ Մենք Վերաստան, Ադրբեջան ու Սերեդնի Ազիան կամ Պարտագորքը։ Կիևը արդեն 14 աչք ուներ։ Սեզոնը չսկսած հաղեր, արդեն 14 աչք ուներ, որտեղ մնացածը Իրան աչքները Ուկրաինական կրվում էին, էլի 1-0-2-1 կրվում։ Իսկ մենք էտի ճանգռելով էինք եկալը։ Մենք 3 տարի Մոսկվայի չեմպիոն ենք։ 3 տարի։
Մոսկվայում Տորպեդո, ՑՍԿԱ, Լոկոմոտիվ։ Ձեզ համար 2023 թվականը շատ ցենց նշանակալի տարի է լինելու, համ ձեր ծննդյան 75-րդ տարեդարձն եք նշելու, համ ձեր եւ տիկին Օֆելիայի արդեն ոսկե հարսանիքն է 50 տարի միասին պաշտոնապես, եւ նաեւ Արարատ 73-ի հաղթանակի 50-րդ տարեդարձն է։ Ճիշտ ասած, դու ինձ խոսքերից ներ լսեցիք, ես ոչ մի անգամ չեմ գուշակել ինչ կլի վաղը կամ միսոր։ Աստվածը ինչ որ կանի, ես դից եմ Աստված սիրում, որտեղ ես Գարեգին հետ խոսացի ու գալիս եմ ձեր։ Ասի եթե ծանոթներին հանդիպում, ընկերներս գիտեն, ասում են Սերգե ջան երեխա ունես, ասում եմ այն չեն տղա աղջիկ, ասում են Աստված պահի։ Քիչ են ասում Սերգե ջան, քեզի առողջություն, երկար կյանք, երեխեքի գլխի ծամփակասան ես։ Օրենքով երեխու ծնողները երեխա համար համ Աստված են, համ ինչ ասում է։ Քո ասած 100% ճիշտ է, բայց գրվածը տենց է։ Շնորհակալություն եմ հայտնում մեր գործընկեր Սովետ Ակումբին։ Եթե ցանկանում եք գտնել մի վայր, որտեղ ժամանակը բարիս բուն իմաստով կանգ է առել, Սեբաստիա 37/5 հասը համեցեք Սովետ Ակումբ, այստեղ խորթային ժամանակահատվածն է կանգ առել։